Շեխոդրեպս գանակրծով Սապարլամենտո որկերյանի արդատեկեպիս պարգլեպշիտ գեպուլիս մաժորի տարի դեպուտատի էլիսո չապիձը։ Համդենի մետ գիսցենի Սակնախշիրի GIG գուպիս խեմծղանելոպաս Սակութարի պրոբլեմ է բիկահացնես։ Շախտ էպս է ձալիանդիտի պրոբլեմը դասակմ է բիստո ասազրիսիտ մոպ ով է բանդը գայիս արդոս, շախտիս ադմինիստրածի աձարմ էպս մոլապարակ էպս մոպ ով էպիս գազրդազ է ինվեստորդան Հայդելբրգ ցեմենտան, որ ցիրիտադի մոմխմարեբելի է դղեստ իպուլիս կանախշիրիս, դա մատիմ խրիդան արիս մոտխովնած արմով էպիս գազրդազ է, իսև է ռոգործ դագեկ միլի է սա ինվեստիցիո պոնդիդան դամատ էպիթի սախսրեպիս մոզիտուադը չադեպատ իպուլիս շախտ էպիս կանվիտարեպաշի։ Հացնո թայուսի պրոգրամա, մոմովալիցիլիս պրոգրամա, մի դինարեցիլիս պրոգրամա, թուր ազգեգմավ սախեմցիպով թայուսվրիվ, հագակ էտտեպա շախտեպիստուս, հա պրոգրամեպի է շախտեպիստուս, թու իս խոլապերի կակետարացիս Հելիսո ճապիձ է ամավետ գես տգիպուլի Սամթո տեկնոլոգի ուր ինստիտուչից իմ խոպեպո դադայիս պրոբլեմը բի մոյիս մինա ռոմելից պետագոգ էպ սացուխ էպ դատ։ Միմ դինար է թոշի տգիպուլիս պրոպեսի ուր սասավլը բելչի կանատլեպիս Դեպուտատի աղնիշնուլ շեխոդրազը Սամեդիցինը դազգովիս դատեպիտա ու արգոպիտ մխարը էպսա չէ էխո։ Մանասև է տգիպուլիս գազի պիցիր է բազեցի սավուբրադա աղնիշնարում ծալս տգիպուլշի շույդի մրավալ բինիանի սախլի սավադ Չույն վամակ օպտիմիստրոմ տգիպուլշի արսելովս պրոպեսի ուլիս ավլեպիս ծենտրի, ռոմելից տեկնիկ ուրի ունիվերսիտետ ստակվեմ դեպարեպաշի է, ձալիան դիտիա մոտխովնա, Սամթո սպեցիալոպեպս է, աղսանիշնավի այսրոմ տգիպուլիս այմ սասավլեպելջի մոմզադեպուլի սպեցիալիստեպի սամուծտատ խուտմետի պրոցենտի արիս տասակմ է բուլի դա, այս պակտոբրիվատ իրվել ադգլզևատ ռեսպուբլիկաշի անգոտխիտ։ Չեն մովիս մինտիս պրոբլեմը բիրոմելից հածուխեպտ պետագոգեպս մատ հաղլիշնեսրոմ խելի սուպլեմի շերցունի շեմ դեկ դավուշվատ որ ջերդա մետատ գայզարդատ դապինասեպատի թե ու լեկցիա սատ զերոմսացիսինի ատարեպեն դա ու պիքրով թասև է պրոպեսի ուլիս ծավլեպիս կիտեպ Հելիսո ճապից եմ շեխոդրեպի գամարդա ասև է սոպլիս մոսախլ է ուբաստան, ռամդենի մետ գիսցենի սոչխետի սատա գուրնիս մծխովրեպլ էպ շեխտադա մատի պրոբլեմ է բիտ դա ինտերեստա։ Կայիր կարոմ գզի սատա ծգլիս սիստեմ Հելիսո ճապիձի արսեպ բուլի վիտարեպիս մոգարե բասադա աղնիշնուլի ուջախեպիս խել մեոր էտ գադամոցմեպան շեծլեպիս դագարատ տաղպիրդա։ Համթիս սալի եմ տկիմն է ուլիադակ, իտև էրտխել մինդարով, միու մարդոտ, ամջերպջերատք են տելևիզից մեջ ուբիտ, հոգործ ադգիլոբրի, սոցուս ռունվել գոպիս կան գոպիլ է բաս ասև է սա մինիստրոս, մեր տխել Իսրոմ ադամիան ուկո իղեպ դա ամդախմարեպաս դա էխլա մո էխսնա, արիս ձալիար թուլի չու են բերշեմ տխովաշի վաղթ ենտ մատի ինտերես էպիս ադվոկատ իրեպաս, թուք են նախետ դղես սոպել գուրնաշի դա ուշոտ ռոգորի կաչ իրու է բ
ხელების თაობაზე არ ემიშულო ყურადღება არ მომაქცია. ახლა დღეს ვაწუხებ ხედავ ამგან აღვიგზრა შემდგომლემა ჩვენმა საბჭოს არაფერი რეაგირება არ არის. ქულა ისეთ პატარა ქულას მაძლევენ და ცოტა ზუმატებენ რომ ჩემამდე არ მევიდოს. ლიმფური ჯირკვლიდან კერდი მიაღარა მაქვს ზედა და რამე და წყალი უჭირს ძალიან ჩვენ სოფელს. სოციალურ დახმარებაზე იყო დიახ. ყველას ეკუთვნის შვილო დღესდღეობით ჩვენ სოფელში ძალიან შემოუსავლიანი სოფელი არის. და ამის გამო ბევრმა ესე იგი დაინიშნება ეს დახმარება. ორ სამ თვეში მოიხსნება, ჩამოივლის ვიღაცა მოიხსნება ის. ამის გამო იყო. კიდევ რა სოფლის ბიბლიოთეკაზე დავაყენებ, ბიბლიოთეკაში მუშაობ, ძირითადად ეს ამაზე დავაყენე საკითხი, ორ წელზე დახვარია. პასუხისგებლობა მე მაგისრია და არავით არის არც ხელფასი და არაფერს არ ღებო. გზები ნაწილი კი არის გაკეთებული და ჩვენ ისეთ ადგილზე ვცხოვრობთ, იქ მესამე უბანი არის. გზებს შეკეთება უნდა, ბოგირები გვინდა, გზა გვინდა, წყალი გვინდა. ხო და რო იქნება, კაი პირობები ჩვენთვისაც კარგია და მადლობელი ვიქნებით უფროსებისიც. ტრიბულის მაჟორიტარმა დეპუტატმა სადეპუტატო ვადის მანძილზე დღემდე მუნიციპალიტეტის მასშტაბით უკვე 73 შეხვედრაზე მეტი ჩაატარა.